Պատերազմի մասին իմացա առավոտյան, խմբագիրը զանգահարեց, գլխավոր ասաց, որ երկրում պատերազմ է սկսվել և համապատասխանաբար պետք է գայի աշխատանքի վայր, բոլորը պետք է գային աշխատանքի վայր, թիմը արագ հավաքվեց, մեկ ժամ տևեց երևի հավաքվելու համար, ու միանգամից ասացի, որ ես ուզում գնամ Արցախ, մի խումբ արդեն ինձանից առաջ շարժվել էր, երկրորդ խումբը ես եմ եղել, անձնական ցանկությամբ եմ որոշել մեկնել Արցախ, ընդ որում երեք խումբ է աշխատել այդ ժամանակահատվածում, երեքն էլ իրենք են ցանկություն հայտնել այնտեղ աշխատելու, որովհետև կարծում եմ պատերազմում աշխատելը դա մի երևույթ է, որը չի լինում ստիպողաբար կամ դա ուղղակի շարքային նկարահանում չի։ Մեր նկարահանող խումբը հիմա ուղևորվում է Մարտակերտ, վերջին օրերին սա երկրորդ նայցն է։ Մենք երբ որ մտանք Արցախ, երբ որ հատեցինք սահմանը, միանգամից լսեցինք անօթաճիտորչող սարքերի ձայնը, դա անսովոր էր։ Ես հիշում եմ առաջին րոպեները, երբ մենք մտնում էինք Ստեփանակերտ, միանգամից լսվեց հրետանու ձայն, մենք նույնիսկ երկնքում նկատեցինք հայկական ուժերի հակաօդային պաշտպանության համակարգերի աշխատանքի ձայնը, որոնք վրստայության խոցում էին հակառակորդի ԱԹՍ-ներ, դա անսովոր էր, բայց առաջին օրը գրեթե մի քանի ժամ զուտ պահանջվեց իրավիճակը հասկանալու համար, ինչ-որ որևէ մասնագիտական գործողություն որպես այդպեսին չենք կատարել։ Առաջին անգամ էր, երբ հայ լրագրողների մեծ խումբ էր մեկնում Ստեփանակերտից դուրս, մենք Մարտունիում էինք, ես չէի ասի, որ մենք հայտնվել ենք ԱԹՍ-ի գիրախումբ, այդ երկնքում կար, այդ ժամանակ աշխատում էր անօթաճու թռչող սարք, բայց որ հենց թիրախավորել են լրագրողներ, ես նման բան չեմ կարող ասել, այդ պայդրությամբ երևի թե ավելի շատ հստակ չէինք գնահատում վտանգը, որը որ կարող է մեզ սպառնալ, որտեղ անձամբ մեր նկարահանող խումբը աշխատել է բավականին հանգիստ պայմաններում, գիտենք, որ երկնքում ԱԹՍ կար, բայց դա օրինակ դա մեր նկարահանող խմբին չստիպեց, որպեսզի մենք վազենք կամ ինչ-որ նմանատիպ գործողություններ անենք, հանգիստ տեղում աշխատել ենք, ավարտել ենք նկարահանումը և մենք դել ենք գնացել ենք Ստեփանակերտ, հաջորդ օրը մի շարք մեր գործընկերներ արտասահմանյան ֆրանսիացիներ ենթարկվեցին հենց Մարտունի քաղաքում ԱԹՍ-ի հարվածի կամ հրետանու հարվածի։ Նա հետաքրքիր նկարահանումները եղել են հենց զինվորների հետ կապված, մենք մասնավորապես աշխատել ենք Մարտունի 2-ում, որտեղ նկարահանել ենք հրետանու ստորաբաժանում հայկական ուժերի կամ Արցախի պաշտպանության բանակի ամենատպավորիչ տղաների կեսվածքներ, որովհետև օրինակ բերեմ, գրեթե բոլորը երիտասարդ էին, որևէ մեկը չկար, ում տարիքը 30-ից անց կլիներ, և դա շատ խորհրդանշական էր, այսինքն կային տղաներ, որոնք ընդամենը 3 ամիս էին ծառայում բանակում, նրանց հրամանատարը այդ ժամանակ, այսպես ասեմ, հատուկ գործեր նրանց դրել, երբ որ սուրճ էին եփում կամ այլ նմանատիպ գործողությամբ էին զբաղվում, հետաքրքիր բացատրեց հրամանատարը, ասում է, թող սովորեն դեռ ձայներին, թող սովորեն նորից իրավիճակին, որովհետև դեռ շատ խակ են, և հոգատարության որոշակի դրսևորում էր, յուր օրինակ դրսևորում էր ինձ համար, որովհետև նրանք իրոք մի ընտանիք էին դարձել և պայքարում էին ինքը պաշտպանելու համար։ Անկեղծ ասեմ, պատերազմը երբ սկսվեց, երբ մենք այդտեղ հայտնվեցինք, դե որոշակի զգոնություն կար, բայց գերակշիռ զգացողություն չէր այդ զգոնությունը, այսինքն տեսեք, այնտեղ որոշակի առումով պատերազմի ժամանակ անջատվում ես ու գերնպատակը դառնում այդ պայդրությամբ խնդիր լուծել, այսինքն նկարահանել, գտնել այն ինչ որ քեզ պետք է ներկայացնել պատերազմը, ես զգուշավորությունը նույնիսկ երբ որոշակի դեպքում երկրորդ պլան ամղվում, հակառակ պարագայում ինչպես բացատրել, որ մենք գնում էինք ուղղակի մեր մեքենայով առաջնագից, որ մենք գնում էինք հրետան ու այսպես կետեր, որտեղ որ կար վտանգ, թե նույն հրետանին հակառակորդի կամ ԱԹՍ-ն կարող է խոցել։ Զգուշությունը բոլոր են լրագրողների համար, որոնք որ աշխատել են, երկրորդ պլաններ ողվել, ես վստահ եմ, բոլորը ուղղակի ուզում էին ինչ-որ իրանց գերխնդիրը կատարել։ Զիմոնը շատ տարբեր բան էին պատմում պատերազմի մասին, ընդ որում տեսախցիկի առջև շատ ժամանակ մի բան էին պատմում, իսկ տեսախցիկից դուրս մի փոքր հակառակ բաներն էին պատմում կամ մի փոքր այդպես ոչ այդպես դրական, ինչ էլի բացատրելի է պատերազմական իրավիճակում, որոշակի խնդիրներ ունեին, դրա մասին մեզ էլի պատմել են տեսախցիկից դուրս։ Ուստայության մենք ձգտում ենք վավերագրել պատերազմը, շատ ժամանակ լուր տրամադրելով դա նաև վավերագրություն կարող է համարվել, բայց առաջնորդում ենք ձգտում ենք վավերագրել պատերազմը, որովհետև պատերազմական իրավիճակում գործում են հատուկ կանոններ աշխատելու, և լուր տրամադրելը այնպես հարդ կոր չէ, ինչպես կարող է կողքից թվալ, ամեն ինչ չէ, որ պետք է և կարող ես հաղորդել, շատ ժամանակ մենք ստիպված են գնում ֆիլտրացնել այդ լուրերը և նոր միայն մատուցել, որովհետև հատուկ օրենք կա, օրենսդրություն կա այդ պարագայում աշխատելու, շատ ժամանակ նաև այո ինչ ոչ
որոշակի կետեր պետք էր համաձայնեցնել պաշտպանության նախարարության հետ, որպեսզի հանկարծ հակառակորդին չտրամադրենք այն տեղեկությունը, որ իր համար կարող է օգտակար լինել։ Շատ ժամանակ մենք ուղղակի այնտեղ աշխատում ենք հավաքել նյութերը, մոնտաժը իրականացնել ամբողջությամբ այստեղ, այսինքն մենք ըստ էության հավաքում ենք կադրեր, հարցազրույցեր, ես տեքստերը թեկուս հեռախոսով, ընդ որում բոլոր լրագրողները խորհուրդ կտամ սովորել արագ հեռախոսով տեքստ հավաքել ընթացքում, որտեղ արտակարգ իրավիճակներում նաև պատերազմական հեռախոսը շատ է օգտվում այդ բարագայում։ Հեռախոսով տեքստ ենք հավաքում, ուղղակի նաչիտկա ենք անում, կարդում ենք տեքստը, հետ կադրային տեքստը, թե մեքենայում, թե հյուրանոցում, եւ արագ ուղարկում ենք Երևանյան խմբագրություն, արդեն մեր ցուցումները ստանալով այստեղ նյութը վերամշակում, որոշակի փոփոխություններ անում եւ տալիս էր եթեր։ Եթե որևէ մեկը մտադրություն ունի աշխատել նման պայմաններում, այսինքն ռազմական լրագրող դառնալ, նախապատրաստվել, որովհետեւ Հայաստանում հատուկ նախապատրաստական կուրսեր կամ միջոցներ չկան, եւ ելի մենք ստիպազանք լինում այդ նաեւ աշխատանքը կատարել ինքնուրույն, թող նախապատրաստվեն, թող գրականություն կարդան, թող հասկանան, թե ինչպես է պետք աշխատել պատերազմական իրավիճակում, որտեղ մենք էլ շատ բան տեղում սովորեցինք, այն ինչ որ կարող ենք այստեղ սովորել։ Օրինակ առաջին օգնություն հատկացնել, դա կարող ենք թե գրականության, թե վիդեոների միջոցով, թե ինչպես պետք է քեզ պահես պատերազմական բուն գործողությունների ժամանակ, օրինակ կարող եմ հասարակ օրինակ բերել, երբ որ վտանգ կա, որ հրետանի կարող է քեզ հարվածել, դու պետք է արագ պարկես գետնին եւ բացես բերանդ, որպեսզի այդ ալիքը քեզ չխլացնի, եւ օրինակ այդ մանրուքը մենք տեղում իմացանք, օրինակ երբ որ մեզ խփում էին, մենք մի քանի անգամ դեպք եղավ, որ պարկեցինք ու այդ գործողությունները ավտոմատ կատարում ես, ընթացքում շատ բան ես սովորում ես, թող ինքնա կրթվեն, նախապատրաստ են իրանց պատերազմները, որտեղ մի երկրում այսպես թե այնտեղ պատերազմը լինելու են ապագայում։